Սա սև ու սպիտակի ընտրություն է։ Էլ մեզ պետք է նոր քաղաքապետ։ Դուք ժուռնալիստ եք։ Սպասի հետո հարցրեցի։ Անդադ գրինեք մանգալի քաշքշոջ։ Ինքը ԱԱԾ-ի գործակալ է, ինքը օլիգարխների կատարածու է։ Էլի Նիկոլ Փաշինյանը պայքարում է ՀՀԿ-ի դեմ։ Աղբի մենթերայի վրա դաղանդերի խանութում։ Մենք երբ որ դուխով ենք եղել, հա դուխով ասեմ։ Երևանի Երևանի ավական ընտրությունների երկրորդ շաբաթը իսկական ժամանակն է, որ երևանցիներն արդեն կասկածներ չունենան, թե քաղաքական ուժերից ով է։ Հայաստանցին գիտի, որ սա ոչ թե քաղաքապետի ընտրությունն է, սա սև ու սպիտակի ընտրությունն է։ Հանրապետականի քաղաքապետի թեկնածուն Գագիկ Բեգլարյանը քարոզարշավին ներկայանում է սպիտակ հագուստ կրող մարդկանցով, իսկ ամենավերջում ինքը սևի մեջ։ Ես եմ Երևանը։ Մենք ենք Երևանը։ Հայազգային կոնգրեսի քաղաքապետի թեկնածուն այս ամենից հետո մի փոքրել կմանրամասնի իրավիճակը։ Ընտրում եք հանրապետական կուսակցությանը կամ իշխանական կոալիցիային, դուք ընտրում եք ստրկությունը։ Հենց նույն օրը հանրապետական արվեստագետ Լևոն Իգիթյանը բանավեճի ձեռնոց է նետում Լևոն Տեր-Պետրոսյանին, նրան շփոթելով միակ տղամարդու հետ։ Եթե այդքան տղամարդ է, եթե ինքը ուզում է հայ լինել, հայ Եթե ինքը մայրաքաղաք է սիրում, թող դուրս գա այդ բանավեճին։ ԲՀԿ-ում հասկացել են, ամենուր հիվանդներ են, ահա ինչու քաղաքապետի պաշտոնում պետք է ապավինել բժշկի Հանձին Հարություն Քուշկյանի։ Վստահեք մեզ, մեր կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին։ 2009-ի քարոզարշավ նորորի ավելի ու ավելի թեժ է դառնում հանրապետականի ու բարգավաճի միջև, այս ամենին կողքից հետևող դաշնակցությունը գիտի կռիվն ինչի համար է։ Բոլորը հասկանում են, չէ՞, վերջապես, որ քանի ավականի որ ուժը կունենա, այդքան էլ, ասենք, կարաշ կարող է բաժանել։ Գագիկ Բեգլարյանի օգտին քարոշությունի անուն նույնիսկ 81-ամյա աշխարհահռչակ դուդուկահար Ջիվան Գասպարյանը երկաթե պատճառաբանությամբ։ Ես Երևանցի տղա եմ։ Մշակույթի ապագա նախարարն է որոշում ձեռք մեկնել հանրապետականի թեկնածուին, Արմեն Ամիրյանն իր շահն ունի։ Աշխատելու է, որպեսզի մենք ապրենք լուսավոր, բարեկարգ, կանաչապատ, գեղեցիկ մեր երազած Երևանում։ Ընտրություններից 10 օր առաջ կենտրոնի նախկին բնակիչները կառավարությունից պահանջում են իջնել իրենց մոտ ու պատասխան տալ, թե ինչու պետական կարիքների անվան տակ կորցրեցին իրենց տները։ Ոստիկանության հրամանատարը սառը ջուր է լցնում նրանց գլխին։ Ո՞նց իջնել է, ո՞նց է պատասխանատուն, հարցեր կան։ 2013-ի քվեարկության օրվանից 12 օր առաջ մեդիա կենտրոնը հրապարակում է ընտրությունների ժամանակ ամենահաճախ հնչող բառերը։ Հանրապետականը խոսում է վերանորոգումից, շարքային երևանցիների համար մայրաքաղաքին ավելի սազական է աղբը և աղմուկը։ Ամբողջ շրջապատը աղտոտված է իրանց վերաբերմունքով։ Աղմուկ, կեղտոտ, փոշոտ։ Մաքրությունը շատ լավ է, կարևորը։ Կեղտը հելած ուտում է ժողովրդին։ Միայն հանրապետականի կողմնակիցներն են տեսնում Երևանի կանաչապատումն ու ծաղկումը, նույնիսկ նորընտրության կարիք չկա։ Էլ մեզ պետք է նոր քաղաքապետ։ Առաքելություն կուսակցությունը երկաթյա մի փաստարկ ունի, թե ինչպես է հաղթելու հանրապետականի ավական ընտրություններում։ Մենք նախկինում չենք եղել իշխանություն, մենք մարդկանց չենք խաբել, մենք ոչ մեկից ոչինչ չենք խլել։ Նոր-նորքի դպրոցների ուսուցիչները դժգոհում են, որ իրենց տնօրենները 2013-ի ավական ընտրություններում հանրապետականի օգտին քվեարկողների ցուցակ են ուզում։ Տնօրենները դա չեն էլ թաքցնում, ազնվորեն հաստատում են ուսուցիչների ասացները։ Հիմնականը ես գրել եմ ընդ հերթով գրել եմ։ Պատասխանատունովա, քանի հոգի է բերում։ 3 շաբթի օրը մենք կոլեկտիվի մեծ մասի ցուցակները եւ ընտանիքի կազմով եւ արդեն ընտրողների քանակով ենք ապահովված։ Պես ցուցակներ ուղարկել ենք։ Խիստ էսպես 100% անոթը հիմա կուղարկենք, բայց 600 օկու ունենք։ Հայազգային կոնգրեսի քաղաքապետի թեկնածուն Վահագն Խաչատրյանը խոստանում է, որ ավական ընտրությունների ժամանակ ընդդիմադիր ոչ մի քաղաքական ուժի չի քննադատելու։ Այսօրվա իրավիճակի հիմնական մեղավորը գործող իշխանությունն է, գործող համակարգն է, եւ երկրորդ կամ երրորդ թիրախ չի կարող լինել։ Հանրապետականը սեփական խաղի կանոններն ունի, ընտրություններից 11 օր առաջ նրա ներկայացուցիչները իրենց շատ ազատ են զգում լրագրողների հետ հարաբերություններում, ավական ու անդամ հարցակվում է։ Հայհոյեց է թվում նաեւ, թե ինչ է հասնելս հարամում արա ռևոլյուցիոներներ ու հարվածեց։ Դուք ժուռնալիստ եք։ Սպասի հետո հարցրեցի։ Անդադ գրինեք մանգալի քաշքշոջ։ Չէ, ասեմ, պատասխանեմ հարցին։ 2017-ի ավական ընտրությունների երկրորդ շաբաթը ելքը քարոզարշավի է դուրս գալիս մեկ հիմնական կարգախոսով։ Տարոն մարդ
Մարգարյանի հուսահատության գազելից երկ կա։ Դա չի խանգարում, որ ելքը նոր-նոր շարժվի Տարոն Մարգարյանի օրոքներ մուծված ավտոբուսով ելքը շուրթերին։ Ընդդիմադիր պատգամավոր և քաղաքապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը հանգիստ չի տալիս ընտրարշավի մասնակից երեք ուժերից երկիր ծիրանիի ավականու թեկնածուներից մեկին։ Նիկոլ Փաշինյանը արդեն անցել է ազգային ժողով, ինքը ինչու է առաջադրվել քաղաքապետարան, որպեսզի ընտրողը չունենա երկու բևեր։ Նա Նիկոլ Փաշինյան եկել է ՀՀԿ-ին օգնելու։ Այո, այս տեղեկությունը Փաշինյանին է հասնում բակային քարոզարշավներից մեկի ընթացքում։ Ով որ ասում է ինքը ԱԱԾ-ի գործակալ է, ինքը օլիգարխների կատարածու է, ինքը Սերժ Սարգսյանի ընտանիքի սպասարկուն է։ Նույն ժամերին երկիր ծիրանիի քաղաքապետի թեկնածու Զարուհի Փոստանջյանը բակերում սիրո խոստովանություններ է ստանում ծերունիներից, որոնք նաև համբուրում են նրա քարոշական բուկլետները։ Եթե Հայաստանը եւ մեր ծիրան։ Էլու պատին տրեն։ Միակ գեղեցկուին է մեջների, ումը պատին տրեն։ Քաղաքացին Տարոն Մարգարյանին խնդրում է դեպի Նորք տանող տրանսպորտի հարցը լուծել։ 4 տարվա քաղաքապետը հանկարծ խոստովանում է, որ այդ ուղղությամբ ոչինչ չի արվել։ Սովը մեր հուսախաբ չի կանեն նորքեցիներին տրանսպորտի հարցը լուծել, գոնե աշխատանքից հետո տուն վերադառնանք։ Հարգելի, մենակ նորքեցիներին չէ, մենակ Նորքում այդ խնդիրը չէ, ամբողջ երկրում։ Բայց այստեղ ահա որ ավիճակը։ Իր թերություններն ակամայից խոստովանող հանրապետականի կոկորտից բռնում են որտեղ պատահի։ Ինչելու ոչ չի մնացել Երևանում։ Այսօր բարբարոս ձևով ջարդխուրդ անել, այն ինչ որ կա։ Հանրապետականը անկեղծորեն շշմած է, ինչպես չեն նկատում Երևանի գեղեցկացումը։ Պատմամշակութային շենքերը չեն քանդվում։ Հայկական շատ գեժ բար կա, կրուտի։ Գելես ձեր ծրագրի աշխատելա պետ։ Տոկոսը քաղաքաշինության չեք իրականացրել, հրաժարական տվեք, գնացեք։ Հանրապետականի բացակայությունն ամենևին չի խանգարում, որ 2018-ի Երևանի ավականու ընտրություններն անցնեն կանխատեսելի, բայց աշխուժ, բայց այնպես չէ, որ հանրապետականն իր խոսքը չունի այդ ընտրություններում։ Անգամ այն ժամանակ, երբ որ ՀՀԿ-ն չի մասնակցում ընտրություններին, ելի Նիկոլ Փաշինյանը պայքարում է ՀՀԿ-ի դեմ։ Ժառանգության քաղաքապետի թեկնածու Ռաֆի Հովանեսյանը քարոզարշավի ժամանակ Շառլ Ազնավուրի հրապարակում ժողովրդին բացահայտում է իր քաղաքական ուժի ընտրության համար ամենակարևոր տեղեկությունը։ Մենք համար 5 ենք։ Երևանի ավական ընտրությունների քարոզարշավը ԲՀԿ-ին բերել են Նուբարաշեն, որտեղ քաղաքապետի թեկնածու Նաիրա Զորաբյանի մասին ասելու շատ բան կա։ Նարան դարձել է մեր Ֆիգարոն, Ֆիդերը տուտ, Ֆիդերը տան, աղբի մեթերայի վրա, դաղանդերի խանութում։ Հանրապետություն կուսակցությունը դեռ կռիվ ունի Նիկոլ Փաշինյանի հետ, ովքեր են սևերը եւ ովքեր են սպիտակները, արդյոք իմ քայլի թեկնածու Հայկ Մարությանը չի ակնարկում, որ սպիտակ Երևանու համար բոլոր քաղաքական ուժերը պետք է դուրս գան քարոզարշավից եւ միանան Հայկ Մարությանին։ Ասենք Նաիրա Զուրաբյանը նույնպես պիտի հրաժարվի ու միանա Հայկ Մարությանին, ու այսպես 10 հոգի։ Ու սա մենք համարելու ենք ժողովրդավարություն։ Երկիր ծիրանիի քաղաքապետի թեկնածուն ավական ընտրությունների դարը փորձ ունի, որոնցում բազմաթիվ խախտումներ է տեսել։ Հեղափոխությունից հետո կարծես թե բան չի փոխվել։ Բայց դրանք կվերածվեն այնպիսի խախտումների, որոնք կազդեն ընտրությունների արդյունքների վրա, դա արդեն ցույց կտա հենց ընտրության օրը։ Օրինաց երկրի քաղաքապետի թեկնածու Մեհեր Շահգելդյանին այդպիսի բաժանումներն ամենևին չեն մտահոգում։ Որտեղ էր իմ քայլը, երբ օրինաց երկիրը բաց կրծքով ընդդիմանում էր հանրապետականին։ Մենք երբ որ դուխով ենք եղել, դուխով ասել, անցել ենք եւ հարվածների եւ ճնշումների ճանապարով։ Այս ընտրություններում բոլոր անտունները, վթարային շենքերի բոլոր բնակիչներն իրենց հույսերը կարող են կապել Մեհեր Շահգելդյանի հետ։ Շենքերը սարքելու լավ տարածքներ գիտի ՕԵԿ-ի քաղաքապետի թեկնածուն։ Յոնջլախ, Մուխանաթափա, Ղրեր, այդ տեղերում, որտեղ մարդիկ հնարավորություն չունեն նորմալ ապրելու։ Եթե խոստումներ տալով է Գագիկ Ծառուկյանից լավ, դա ոչ մեկը չի կարողանել։ Նրան նույնիսկ չի մտահոգում այն, որ Երևանի բյուջեն չի հերիքի այդ խոստումներն իրականացնելու համար։ Այլապատասխան ես կդնեմ այդ գումարները մինչև մյուս տարի։ Քարոզարշավներից մեկին մասնակցում է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա գնում է Շենգավիթ, որպեսզի բնակիչներին ավետի մի բան, որը կարող է վախեցնել Գագիկ Ծառուկյանին։ Հայաստանում օլիգարխ եւ օլիգարխան եւս չի լինելու։ Միայն դրանից հետո քաղաքապետի Նիկոլ Փաշինյանի թեկնածուն կարող է ասել, թե ինչ է խոստանում մայրաքաղաքի բնակիչներին։ Մենք պատրաստվում ենք մոտ 500,000 ծառ եւ թփաթեսակ տնկել Երևան քաղաքում։
Ավականուն ընտրությունների մնացել է ուղիղ 9 օր։